Մեծ եղեռնի զոհերի հիշատակի ոգեկոչման հայտարարության ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հնչեցրած հայոց ցեղասպանություն եզրույթը փոխեց Թուրքիայի խաղաղարտերը։ Այս տարի Էրդողանի Պոլսի հայոց պատրիարք Սահակ Մանշալյանին ուղված ուղերձը միայն Ջո Բայդենի հայտարարությունից հետո տարածվեց։ Անկարայի դիրքորոշումը Բայդենի խոսքից էր կախված։ Էրդողանն իր խոսքում հարաբերությունների շտկման կոչ արեց։ Ղարաբաղյան ճգնաժամի կարգավորումից հետո մենք բարձրաձայն հայտարարել ենք Հայաստանի հետ հարաբերությունների զարգացման պատրաստակամության մասին։ Այսօր ես կրկնում եմ այդ կոչը։ Ղարաբաղյան ճգնաժամը կարգավորված համարող Էրդողանի հայտարարությունը Հայաստանը զուսպ թերահավատությամբ ընդունեց։ Նախկինում էլ եղել են նման ուղերձներ, անգամ եւս եղել է ստորագրված երկում փաստաթուղթ, որը սակայն չի ունեցել դրական շարունակություն։ Եվ մեկ անգամ եւս ուզում եմ վերահաստատել, որ մեզ համար կարևոր են ոչ թե խոսքերը, այլ գործերը։ Այս ամենին հետևեց Էրդողանի հաջորդ, ավելի ծավալուն, ավելի կոշտ ու մեծամասամբ Հայաստանին վերաբերող ասուլիսը։ Լրագրողների հետ 50 րոպե հանդիպման մոտ 40 րոպեն Էրդողանը խոսեց Բայդենի հայտարարության ու հայ-թուրքական հարաբերությունների հղկման անհրաժեշտության մասին։ Թուրքիայի ղեկավարը կրկին շեշտեց իր տեսակետը, թե Ղարաբաղյան հարցն արդեն լուծված է։ Չէ՞ որ Թուրքիան Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը սկսած 93 թվականից սահմանի փակումով մինչև 2010 թվականի արձանագրությունների ստորագրումը կապում էր Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ։ Չնայած արձանագրությունները ստորագրեցին առանց այդ խնդիրը բարձրաձայնելու, հետագայում դրա վավերացումը արդեն կապեցին Լեռնային Ղարաբաղի Արցախյան հիմնախնդրի հետ։ Հետևաբար, եթե Թուրքիան պնդում է, որ այդ խնդիրը իր համար կամ Ադրբեջանի իր եւ Ադրբեջանի համար արդեն չկա, ի՞նչ քայլեր է ձեռնարկելու, որպեսզի այն ճշնամական վերաբերմունքը, հարաբերությունները, որ ձևավորել է այս տարիների ընթացքում եւ տարել է Հայաստանի եւ հայ ժողովրդի նկատմամբ, ինչպես է վերացնելու։ Սահմանը կողպելը, դեպի ծով ելքը փակելն ու ստորագրված փաստաթղթի կիրարկումից հրաժարվել է Թուրքիայի ապակառուցողական դիրքորոշման ամբողջ շրջանակը չէ։ Այս ամենին գումարվում է իշխանության խրախուսմամբ հայատյաց քաղաքականությունը եւ իհարկե 44-օրյա պատերազմում գլխավոր դեր ստանձնելը։ Թուրքագետ Անահիտ Վեզիրյանը Էրդողանի վարած քաղաքականության մեջ եւս մեկ թեզ է անձնացնում, թյուրքական տանդեմն այն Զանգեզուրյան միջանցք է անվանում։ Բնականաբար մեր շահերից անկախ ամեն ինչ չի բխում թյուրքական ձևաչափը եւ մենք չենք կարող թյուրքական ձևաչափին համաձայնություն տալու համար համաձայնել նրանց մեղմացումներին։ Մեղմացումները պետք է լինեն առանց նախապայմանների, ինչպես հայկական կողմը միշտ ասել է։ Հայկական կողմը շատ ավելի կառուցողական է, քան թուրքական կողմը։ Գնդակը Թուրքիայի դաշտում է, նշում է տնտեսագետ պատգամավորը։ Երկար տարիներ թուրքական շուկան չի ճանաչում հայկական ծագման ապրանքները, հայկական շտրիխ կոդով ապրանք Թուրքիայում անհնար է գտնել։ Տեղական շուկան այդ ամենին հակառակ բաց է եղել, արտադրված է Թուրքիայում ապրանքների համար չհաշված վերջին սահմանափակումները։ Հայկական ապրանքների համար շուկայի բացում, սա է առաջին քայլը, որն ստարտ Մանուկյանի պետք է կատարի Թուրքիան։ Երկրորդ խնդիրը զբոսաշրջային ոլորտինն է։ Թուրքական կողմը կարող է, օրինակ, զբոսաշրջիկների համար, որոնք որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն լինի, փորձի օրինակ ավելի մեղմեցված տարբերակով, որպեսզի Հայաստանից միանգամից օրինակ Գյումրի սահմանակային անցակետով, հա, նրանք կարողանան գնան եւ այդքան երկար ճանապարհորդություն չանեն Վրաստանով, որպեսզի դրանից հետո նոր մուտք գործեն Թուրքիա։ Իսկ սրանք առնվազն այն պատրաստակամություններն են կամ փոքր հնարավորություններն են, որոնք ցույց տան, որ իրապես խոսքերից բացի կա որոշակի պատրաստակամություն խորացնել եւ քննարկել առանց նախապայմանների այն արտաքին քաղաքականության թեզը, որը որ Հայաստանի կառավարությունը առաջարկում է թուրք գործընկերներին։ Հայաստանում այսօր շատ ոլորտներ մրցունակ չեն ու ոչ միայն թուրքական ապրանքների համեմատությամբ, այլև իրանականի, ռուսականի կամ չինականի, նշում է տնտեսագետ Արմեն Քթոյանը։ Պետք է նաև հասկանալ, թե մենք ինչ ունենք թուրքական շուկային առաջարկելու։ Քթոյանը չի բացառում, որ սահմանի հնարավոր բացման պարագայում որոշ ոլորտներ խնդիր ունենան, բայց այդ ռիսկերը նոր չեն։ Բոլոր տարիների բացառությամբ այն ժամանակահատվածը, երբ որ կառավարությունը արգելեց թուրքական պատրաստի արտադրանքի ներմուծումը, մենք ունենք բավականին մեծ ծավալի 260-80 մինչև 300 միլիոն դոլարի ներմուծում։
Այսպես թե այնպես այդ 300 միլիոնը մեր շուկայի մեջ ինչ-որ մի ոլորտներում հագի մասնաբաժիններ զբաղեցնում։ Ռիսկային է ոչ թե Թուրքիայի հետ սահմանի բացումը, այլ որ օրինակ Ջերմոցում աճեցված տեղական լոլիկն ավելի թանկ ինքնարժեք ունի, քան թուրքականը։ Բայց եթե չլինի թուրքականը, կլինի իրանականը կամ ռուսականը եւ այսպես շարունակ։ Տնտեսագետի համոզմամբ խնդիրն այլ տեղ է պետք փնտրել։ Հիմա եթե Իրանում արտադրված լոլիկը, որ ավելի էժան է, քան մեզ մոտ գա, մենք պետք է արգելենք։ Այսինքն դա իհարկե այո խնդիրներ է ստեղծում, բայց խնդիրը ոչ թե թուրքական սահմանի բացման մեջ է։ Խնդիրն նրանում է, որ այսօր մենք ունենք բազմաթիվ գյուղացիական տնտեսություններ, որոնք որ ոչ էֆեկտիվ գյուղատնտեսություն են վարում։ Ներդրումների պարագայում մեր պետությունը կարող է առաջ քաշել ցանկացած պահանջ, որը կլինի մեր շահերից եւ կվնասազերծի ռիսկերը։ Եվ հենց մշակված կարգավորումներն ու զսպող մեխանիզմները կարող են պաշտպանել էքսպանսիայից, որի ռիսկը կա փոքր տնտեսություն ունեցող բոլոր երկրներում, վստահեցնում է տնտեսագետը։ Խնդրի լուծման տարբերակներից է դիվերսիֆիկացիա։ Այսօր մենք եթե նպաստավոր այսպես կամ ռեժիմ ենք սահմանում, որոշակի սահմանափակումներ հանում ենք թուրքական ներդրումների համար, որը բան չի խանգարում Չինաստանի հետ ակտիվ աշխատել, Եվրոպայի հետ ակտիվ աշխատել ներդրումների ներգրավման, Հնդկաստանի, արաբական աշխարհի հետ ակտիվ աշխատել, եւ այդ ներդրումների ներգրավելով դու դիվերսիֆիկացնում ես, եւ այսպես որևէ մի ուղղությունից եկած ներդրումները գերիշխող այսպես իրավիճակ չեն ստեղծի եւ էքսպանսիայի կամ ազգային անվտանգության սպառնալիք չեն հանդիսանա եւ մնացած էստեղ մանիպուլյացիա է ստեղծյալ։ Խնդիրները պետք է լուծվեն տնտեսության կառուցվածքային փոփոխություններով, նորարարական լուծումներով, վերադառնալով հայ-թուրքական հարաբերությունների քաղաքական բաղադրիչին։ Վերջին 30 տարում Հայաստանն ապացուցել է, որ պատրաստ է երկխոսության։ Այժմ ըստ փորձագետների Թուրքիան պետք է առանց նախապայմանների հրաժարվի իր նախապայմաններից։ Մուշեղի Սախանյան, Դավիթ Մաչկալյան, Վաճագան Պետրոսյան, Կիրակ Նորյալ, Ուրեր։